Որոնք են ակնեի առաջացման պատճառները եւ ինչ հիվանդության մասին կարող է այն հուշել։ Ակնեի առաջացման պատճառները բազմազան են, կարող է լինել սննդային եւ ներքին հիվանդությունների հետևանք, էնդոկրին հորմոնալ շեղումների ժամանակ, հատկապես պատանեկան հասակում, պոլիկիստոզ ձվարանների համախտանիշի ժամանակ, որի դեպքում ունենում ենք ճարպակալում, մազակալում եւ ակնե։ Այդ երեք սիմպտոմները հուշում են մեզ արդեն ներքին պոլիկիստոզ ձվարանների համախտանիշի ժամանակ առաջացած ակնեի մասին, որը ինքնուրույն երբեք չի անցնի, դրա ժամանակ արդեն լուծումը այլ է։ Երեխան պատանեկան հասակում հիմնականում բերում է նաև հոգեբանական ստրեսների, որի հետևանքով քաղցրի պահանջն է շատանում։ Ինչ անել այս դեպքում։ Կլինիկական հետազոտությունների արդյունքում հայտնաբերում ենք պոլիկիստոզ ձվարանների համախտանիշը, որը ունի երկարատև բուժում, հիմնականում դեռահասության շրջանում։